Ասեմ իմանաք, չասեք նախագահը չի ասել։ Վավերագրենք։ Այս բոզի վաստակները իրենց ուղեղը լվացած անասուններով, ծախու ագարկեքով, այդ բոզու գյոթերով, որ տասնյակ հազարներով լցվել են, ուզում են հետ գան իշխանության, ու ըտեղ միատնենս բուրգ, այսինքն յուրաքանչյուր մեկը, ու հլը տեսեք ինչքան բոզի ծնունդ կա մեր երկրում։ Դա չի նշանակում, որ Նիկոլն ու իր շրջապատը բոզի ծնունդներ չեն, չէ։ Նիկոլն ու իր շրջապատը այս բոզի ծնունդների բոզի ծնունդներն են, ավելի դեբիլ են, դրանց մերն ավելի հեշտ կքունենք, լուրջը մասում։ Այս բոզի ծնունդների տատերը, պապերը, սերունդներով ենկավեդեշնիկներ են, չարենցին սպանած, բակունցին սպանած, և քոչարի ապտակած, որ խլանա, և այն միլիոնավոր հայերի գլուխները կերած ագարկեքն են, որ սերընդ է սերունդ, այդ սրանք ընենց հրեշներ են, որ հենց վարյան տեղավ պետք է իսկյանդարներով խպել մերները քունել, վերասնել, դա միատ աղպացեղի մեջ, բայց այդ հայրենասիրություն ֆլան ֆստան եւ այլն այդ շուխուրը նրա համար արա, որ գեղցի բոզի ծնունդները հազիվ կարացել են լցվեն Երևան, Երևանցիքին քշեն, արա մերերին դեմները ծծծնես նրանք այդ իրանց սերնդե սերունդ գեղցի գյոթի բալի երազը չեն քցի են, յանորը հազիվ վեկալել են Երևան, արա ոչ կարան տան, բայց որ սենց հանգիստ առանց շուխուրանելու քայլելով գնան Ադրբեջան, արա մինչև Բաքու գնան մեկը չի կարա կպնի դրանց։ Սա աշխարհի աչքի առաջ առանց ենք, առանց բան, այս 50-60 հազարով էթան արդ լավ Բաքու չէթան, էթան Արցախ։ Ասեն մենք սաղս արցախցի ենք, փախստական ենք, եկել էինք Հայաստան, գալիս ենք հայրենիք, փոխանակ չէ, բոզի տղեկի ուզած Արցախը չի, արա հազիվ եմ փախել Արցախից, Սաղիդ ծնողը քունեմ սերնդե սերունդ մինչև ցարսկի ախռանկա։